Գարնանից դեղատոմսերը դառնում են էլեկտրոնային, արդյունքում քաղաքացիները զերծ կմնան ինքնաբուժումից, նշանակված դեղամիջոցն այլ դեղով փոխարինելու ինքնուրույն որոշումից։ Էլեկտրոնային դեղատոմսի համակարգի ներդրումը կատարվում է փուլային տարբերակով։ Ներդրման գործընթացը սկսվել է 2022 թվականից։ Մարտից մենք ուրեմն ներառում ենք հակաբիոտիկային, հակասնկային, հակամիկոբակտերային, հակավիրուսային դեղերը եւ իմունային շիճուկներ, ինչպես նաեւ իմունոգլոբուլին եւ պատվաստանյութեր եւ միզոպրաստոլ պարունակող դեղեր։ Էլեկտրոնային դեղատոմսը ստանալու համար նախ բժիշկն Արմեդ համակարգում լրացնում է էլեկտրոնային դեղատոմսը համակարգում արկածանկերից, նշելով անհրաժեշտ դեղերն ու լրացնելով առողջության վերաբերյալ այլ տվյալներ, ինչից հետո բուժառուն կամ լիազորված անձը դեղատանոցից է տալիս անձը հաստատող փաստաթուղթը, իսկ դեղատան աշխատակիցը Արմեդ համակարգում տեսնում է դեղատոմսն ու անհրաժեշտ ամբողջ տեղեկատվությունը եւ դեղը տրամադրում բուժառուին։ Պացիենտը ոչ թե պետք է մի անվագ վերցնի բոլոր դեղերը մեկ դեղատնից, պարտավորված չի այսպես անել, այլ ինքը կարող է դեղերը վերցնել մաս-մաս հաբերի քանակներով եւ դեղատոմսը կմարվի մինչեւ վերջին հաբը վերցնելը կամ երբ որ դեղատոմսի ժամկետը կլրանա։ Առողջապահության ազգային ինստիտուտի էլեկտրոնային առողջապահության ներդրման բաժնի ղեկավար Ծաղկանու Սարգսյանը նշեց, որ էլեկտրոնային դեղատոմսի ներդրումը կարեւոր է, քանի որ դրա շնորհիվ կբարձրանա բժշկական օգնության եւ սպասարկման որակը, կբացառվեն կամ կնվազեն ինքնաբուժության սխալ կամ ոչ նպատակային դեղերի ընդունման դեպքերը։ Դեղ ստանալու համար հերթերից հնարավոր կլինի խուսափել, կտրվեն ճիշտ քանակով դեղեր։ Բուժհաստատություններն ու դեղատները ճշգրիտ վիճակագրություն կունենան բուժման ընթացքի մասին, համապարփակ տեղեկատվությունը հասանելի կլինի համակարգում։ Վճարի վարտունյալ պայմաններով մեր պացիենտների մեծ մասը ստանում են ամեն ամիս նույն դեղորայքները, եւ համակարգը թույլ է տալի այդ նախորդ ամսվա դուրս գրված դեղը պահպանվում է, եւ եթե որևիցե գանգատ չունի պացիենտը հաջորդ ամսվա դիմելուն եւ պետք է նույն դեղորայքները դուրս գրվեն, ապա մի քանի հպումով շատ կարճ նախորդ ամսվա նույն դեղորայքները կրկնօրինակվում է եւ տրվում է պացիենտին։ Այսինքն այստեղ էլ նույնպես տնտեսում ենք ժամանակ։ Արմեդ համակարգի միջոցով բուժհաստատությունների տնօրենները նույնպես կարողանալու են վերահսկել իրենց բժիշկների կողմից նշանակված բոլոր դեղերը, դրանց քանակը։ Հետագծելիությունը ավելի ճիշտ է ապահովում, կառավարում է պահեստը, որը օնլայն հասանելի է, եւ ամեն մի դեղ դուրս գրելուց հետո ինքը տեսնում է իր պահեստի առկայությունը, եւ եթե պետք է պահեստը լրացնել, նոր պայմանագիր կնքել եւ այլն, դա լինում է ավելի հեշտ, ավելի շուտ։ Էլեկտրոնային դեղատոմսը սպասարկելու համար դեղատան բոլոր աշխատողները նույնպես պետք է գրանցվեն Արմեդ համակարգում։ Հարցերի դեպքում կարող են զանգահարել Արմեդի զանգերի կենտրոն, որն աշխատում է 24 ժամ, կամ կարող են զանգահարել առողջապահության նախարարություն համապատասխան ուղեցույցներին ծանոթանալու համար։ Ռիտա Մնացականյան, Free News, Ազատ լուրեր։